Garnan Galustը սովորաբար ասոցացվում է ծաղիկների ծաղկելու եւ կանանց տոների հետ։ Բոլորս էլ սիրում ենք գնալ դաշտեր, հավաքել ծաղիկներ եւ նրանց բույրով լցնել մեր բնակարանները։ Քաղաքի ծայրամասային հատվածներում կարելի է տեսնել եւ հիանալ ծաղիկների գեղեցիկ տեսարանով։ Առաջին ծաղիկը հանեց սպիտակ բաճկոն է ձմերը հոգնած, բայց առ մի առավոտ ժպտաց ինձ իմ մայրիկը, արթնաց իր փոքրիկը ձմերը գնաց. Շողերը եւ ուրախ կրնան, ես քերեմ մեզ երկում։